Հետաքրքիր զրույցի եւ համեղ սնվելու ակնկալիքով Դավիթն ու ես քաղցած հյուրընկալվել ենք սցենարիստ, պրոդյուսեր, դերասան Ծյուշ Գևորգյանին եւ դերասանուհի Մարիամ Դավթյանին։ Վերջապես գոնե ինձ են ճանաչում, գոնե ինչ-որ միտեղ, որ ինձ են ճանաչում, որովհետեւ մենք ծանոթացանք, ես թատերական ավարտել էի, Վահան ջան, բայց Ծյուշը ավելի շատ էր թատերական, այո, գործունեություն ծավալում։ Ինչի հետ, սակայն, այնքան էլ համաձայն չէ ամուսինը։ Instagram-ում, ի դեպ, սիրելի հեռուստադիտողներ, գրում եք ընկեր Մարիամ, տեսնում եք շատ հետաքրքիր կոնտենտ մայրության, ձեռներեցության, դասախոսական գործունեության։ Օրվա սպասելիքներից։ Աղբարական ուտելիք գարնիեր, բադրջանով եւ հունական աղցան։ Համերաշխ գնումներ։ Ընկեր Մարիամ, լայն լինի, բայց մի քիչ, հա ջան։ Այս խոշորությունը օքեյ է, չէ՞։ Այո, ընկեր Ծյուշ։ Քաղցած չէին սպասում։ Դիտեք շաբաթ օրը ժամը 12-ից չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Ասկալ White ընկերությունը իր Լեբո ապրանքանիշով։ Любимый Լիբո։